Գյուղը հիմնադրվել է 1774 թվականին, սկզբում Արցախից 12 ընտանիք տեղափոխվել են մեր այժմվա գյուղից մոտ 6 կիլոմետր ներքև գտնվող Ներքիշեր կոչվող խանդամաս բնակություն հաստատել, բայց անբարենպաստ բնակլիմական պայմանների հետևանքով տեղափոխվել են ներկայիս բնակատեղի, հիմնադրել են գյուղը, հիմնադիրներից եղել է հիմնական կազմակերպիչ որպես բնակավայր Հաթան կոչվող մեր հայրենակիցը, որին զավակ չի ունեցել, ինչպես ընդունված է, այդպիսի մարդկանց չոր, ու իր անունից էլ Չոր Հաթան ու հետագայում արդեն գրվում է Չոր Աթան։ Եղել է նախկինում բնակատեղի, որովհետև գյուղում կա նաև 1683 թվականից կառուցված, այդպես է թվագրված Սուրբ Հռիփսիմե եկեղեցին 1683 թիվ, ուրեմն դա ցույց է տալիս, որ նախկինում սա եղել է բնակատեղի եւ նաև վերջին պեղումները ցույց են տվել նաև որ ավելի խաչքարեր են գտնվել վերանորոգման փուլում է հիմա մեր եկեղեցին, որ նաև 11-րդ դարից քարեր կան վրան թվագրված պեղումների հետևանքով բացվել է ինչ-որ տարածք հիմքին մոտ, ու այդպիսի թվագրված նաև վարկած կա նաև որ նաև այդ թվերի եղել է, քանդվել է ինչ-որ պատճառներով։ Գյուղի բնակիչները հիմնականում զբաղվում են հողագործությամբ եւ անասնապահությամբ։ Նաև այգեգործությունը մի փոքր վերջի տարիներին նվազել է, բայց նոր այգիներ են հիմնվում, պտղատու այգիներ, որը բավականին մարդկանց կենսամակարդակի բարձրացման ուղղությամբ բավականին նպաստող դեր է կատարում նոր այգիների հիմնումը։ Գյուղում աշխատատեղեր կան, մոտ 10 տարի առաջ գյուղում հիմնվեց Տավուշ տեքստիլ ձեռնարկությունը, բանվորական ձեռնոցների գործարան, որտեղ աշխատում են մոտ 160 աշխատող, հիմնականում չորացանցիներ, աշխատողներ կան նաև հարակից մոտակա գյուղերից։ Ունենք Մխիթար երիտասարդական կենտրոն, որտեղ մեր աշակերտները դասերից հետո եւ ազատ ժամերին զբաղվում են տարբեր խմբակներով, մոտ 10-ից ավել խմբակագործում եւ երեխաներն ունեն զբաղմունք հետագա իրենց մասնագիտական հմտություններ ձեռք բերելու համար եւ հետագայում իրենց մասնագիտություն ընտրելու հարցում բավականին նպաստում է դա։ Նախադասիաներ օգտագործեք, մեր նկարների հետ կապեք։ Ինչ եք սիրում նկարել, ինչ եք անում, դուք ասեք։ Ես նկարում եմ կանոնային տեսարան։ Ապրես, այսինքն կանոնային տեսարան, բնանկար, չէ՞, բնանկարի։
Ես շատ եմ սիրում իմ գյուղը, տարբերվում է նրանով, որ ստեյոթ մաքուր է, բնությունը գեղեցիկ է ու աղմուկներ շատ քիչ է։ Կարևոր է, որ գյուղում երիտասարդները լինեն շատ, քանի որ նրանք են ծաղկեցնում գյուղը եւ կցանկանա այն երիտասարդները, ովքեր որ գյուղից գնացել են սովորելու նպատակով, ետ վերադառնան եւ ծաղկեցնեն գյուղը։